tutaj mocno zdecydowani, bo odcinki ciemne. Մենք հասկանում ենք, որ սա մեծ համակարգ է, եւ կան եւ պատասխանատու անձի, կան եւ գիտնականներ, չնայած գիտնականները այս անգամ շատ կտրուկ էին ելույթ ունեցել, բայց ինչու գիտնականներին ոչ մեկը ականջ չդրեց, այդպես էլ չհասկացա։ Հիդրոէկոլոգիայի գիտությունների ազգային ակադեմիայի հիդրոէկոլոգիայի ինստիտուտի մասնագետները ասացին, որ իրավիճակը բավականին լուրջ է, եւ այս խնդիրները լուծելու համար համակարգված է պետք մոտենալ խնդիրների եւ ստեղծել նույնիսկ մի առանձին հանձնաժողով գիտնականներից կազմված, որոնք կարողանան ճիշտ լուծումներ տալ խնդրին, ուրեմն Սևանի վիճակը բարելավելու համար, սակայն ականջ չդրվեց դրան։ Չի կարելի, ճիշտ մոտեցումներ պետք է ունենա։ Ես կարծում եմ այս հարցում, այս պահին մեր գիտնականները շատ լուրջ դեր պետք է խաղան, եւ իրանք այսօր այստեղ պետք է լինեին։ Ցավում եմ, որ այսօր մեր կողքին չեն, բայց իրականում մեր կողքին։